Բարև ձեզ, Իրականում ծրագիրն է եւ ես Նազալի Բաղդասարյանը։ Այս տաղավարից մենք բացահայտում ենք իրականությունային իրականությունը, որը կա այսօր։ Իսկ ինչ է տեղի ունենում այսօր, բոլորը ձգտում են ազգային ժողով։ Ինչու՞ գայթակղիչ է падգամավորական մանդատը, թե կան այլ պատճառներ, իրականությունը բացահայտելու ենք այսօր, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում կզրուցենք ազգային ժողովի падգամավորի տեխնացու Արման Սահակյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արմեն Սահակյան, ինչպես արդեն հաղորդման սկզբում նշեցի, բոլորը ձգտում են ազգային ժողով, դուք նույնպես առաջադրվել եք, արդյոք սա ենթադրում է, որ ազգային ժողովում կիսատ թողած գործեր ունեք, որը կփորձեք շարունակել առաջիկա 5 տարվա ընթացքում։ Դեպքում ձեզ ուղիղ ձեր հարցին պատասխանեմ, այո։ Այո, դե գիտեք, այս անգամ մի քիչ փոխվել է կարգը, համամասնական կամ ռեյտինգային տեխնացուներ ենք, բացի մեր որոշումը կուսակցությունն էլ է, կուսակցությունը պետք է առաջադրվի և երկար վրա քննարկելուց հետո այո, որոշումը կայացվել, որ նորից առաջադրվեմ Չիրակի մարզում ես անգամ։ Օրենս դիր դաշտում լինելը ենթադրում է օրինաստեղծ գործունեությամբ զբաղվել և կարծում եմ, որ եթե մարդը գնում է падգամավոր, բովանդակային առումով այդքան էլ կարևոր չէ, թե մեծամասնական ընտրակարգով, տարածքային ցուցակով, թե համապետական։ Տարբերություններ տեսնում եք, այսինքն падգամավորի մանդատը որևէ կերպ կաշկանդված է, երբ ընտրակարգը փոփոխվել է։ Դե ճիշտ ասած, նենց է ստացվել Հայաստանում, որ միշտ կային երկու տիպի падգամավորներ, տարածներից ընտրված եւ ցուցակով։ Տարածներից ընտրված падգամավորները ամեն դեպքում դե ուղիղ ընտրություն էր վերջում, արդիք հասկանում էին ու են ընտրում։ Փաստացիքով են տվել են։ Հա, փաստացիքը։ Դե իրականում ավելի իմ կարծիքով հարմար կամ ավելի պինդ ստատուսը, քան ընդհանուր ցուցակով առաջադրվել, որովհետեւ այն դեպքում հիմա եթե նույնիսկ իստ մաժորդին հարցնենք, այդ համամասնական տեխնացուներին տենց առանձնապես ուշադիրը չեն, որովհետև ամեն դեպքում արդիկ ուզում են հասկանան ու են տալիս իրանց քվեն։ Այս նոր կարգը դե իհարկե համամասնական է օրենքով, բայց ամեն դեպքում ռեյտինգային տեխնացուների մեջ գոնեթե մեծամասնական ինչ-որ էլեմենտ պահպանվել է, ես չի պահպանվել, ուղղակի զուտ հենց ընտրությունների տեխնոլոգիաների իմաստով մենք ահագին սահմանափակ ենք, եթե նախկին անգամ ցանկացած մեծամասնական ինքն էր որոշում ինչ անի, եթե հա, չգիտեմ, տարբեր գովազդային բաներ, հիմա համամասնականի ստատուս ունենք և կուսակցության բյուջեից ենք օգտվում տարբեր բաներով, այդ իհարկե տենց մեր համար շատ լավ նորություն չի, ուզում եմ ասեմ, թե չէ մնացածում դե գիտեք հիմա, չգիտեմ, մի քիչ առաջի հայացքից իհարկե տարօրինակ է Շիրակի մարզում 100-ից ավել տեխնացուներ կա, որոնքի պահանջը մինիմում 5, մաքսիմում 15, ու ոնց կլինի հետագայում չգիտեմ, բայց այս պահին իհարկե բավական տարօրինակություններ կան, եթե անկեղծ լինեմ։ Բայց եթե անկեղծ լինենք, չնայած ձեր նշած падգամավորների, առաջադրված падգամավորների թվի Շիրակի մարզում, բոլորն է գիտեն, թե ովքեր են հիմնական խաղի խաղացողները, հաղթողների մեջ իհարկե նաև ձեր անունն է, բայց այստեղ մեկ խնդիր կա, որ չէ, նախկինում եթե դուք բավարար ձայներ հավաքում էիք, ավտոմատ падգամավոր եք դառնում, այս դեպքում նաև կուսակցությունը պետք է այդ ձայները ունենա, որպեսզի ձեր շատ հավաքած ձայները տա իր արդյունքը, չէ՞։ Դե հիմա ինչ եք ուզում լսեք, չգիտեմ, օպոզիցիայի միշտ պահանջը եղել, որ մեծամասնական չլինի, հիմա նենց ստացվա մեծամասնական չկա, կա համամասնական եւ ռեյտինգային, հա, դե հիմա տենց հարցեր կա, իհարկե, ասենք, հիմա ես կամ ինչ-որ մեկը ուրիշ տարածքում հիմա կոնկրետի մասին չեմ ասում, բացի այն, որ մոտավոր ինքը իր հաշվարկները կառուցում է ինչ-որ քվե ստանալու վրա, նաև պետք է ընդհանուր թիմը աշխատանք ցույց տալու, թիմը, հա, ինչ-որ մի արդյունքի հասնի, որովհետև դե մի քիչ խնդրեմն նա, որ ստացվում է մենք բոլորս նաև պատասխանատու ենք թիմի մյուս անդամների աշխատանքի համար, ասենք ղափանում կամ տավուշում, որը դից մի քիչ փոխկապակցված է կարծես, թե մի քիչ բանը տարօրինակ է իհարկե։ Պարոն Սահակյան, նշեցիք, որ իրականության մեջ կիսատ թողած գործ ունեք օրենս դիր դաշտում և կրկին ցանկանում եք այդ ամենը շարունակել առաջիկա 5 տարիների ընթացքում։ Այստեղ մի հարց է ծագում, գլխավոր առաքելությունը падգամավորի օրենս դիր դաշտում ինչ անելն է։ Վստահեմ հոլովակը տեսել եք, չէ՞, որ պատտվում է, որ ցույց են տալիս, որ դուք լրող падգամավորից եք։ Այսինքն падգամավորի որակը բնորոշում է լրելը, արդյոք լրելը միշտ համաձայնելու նշան է։ Չէ, մենք սկզբից գանք էլի, ես կարծում եմ, որ հիմա է ժողովրդը տենց չի մտածում, ժողովրդը ոչ Գյումրիում, ոչ միտեղ Երևանում, նրանք
մարդիկ չեն մտածում, իրանք ուղարկում են ինչ-որ մասնագետի, որ պետք է գնա ուրենք ներգրի։ Իհարկե ազգային ժողովը ուրենց դիր մարմինն է, բայց նաև բացի ուրենց դիր մարմինն էս մեծամասնականն էլ լավին չէր կամ ռեյզինգայինի, որ ամեն դեպքում ինչ-որ հարց են լուծում, չտեղում։ Բացի տեղում հարց լուծելը ներկայացնում է իր ինչ-որ քաղաքի կամ ինչ-որ մի շրջանի շահեր կամ այնպես ոնց որ ոնց ասեմ լեգիտիմ իրավունք ուներ այդ խնդիրներով զբաղվելու եւ քեզ պարտավորեին լսել կամ սենց կամ նենց, այսինքն ուզում ասեմ մեծամասնականի տեխնատուրները երբեք ինձ թվում է ոչ ոքի մոտ չեն ընկալվել որպես օրենք գրողներ եւ օրենք գրելու համար ամեն դեպքում եթե տենց են մարդիկ կընտրեին մենակ իրավաբանների կամ չգիտեմ ինչ որ տարբեր նեղ մասնագիտության տերերի, դրա համար հիմա է ինձ թվում է որ հասարակության հարցն է, տենց մարդիկ չեն մտածում որ գլխավոր խնդրը երկրի օրենքներն է, այլ որ երկու հատ լավ օրենք լինի ամեն ինչ կդզվի։ Դրա համար մեծամասնական պատգամավորներ ամեն դեպքում ավելի շատ հարց բարձրացնում են քաղաքների եւ մարզերի ներկայացուցիչներն եւ ինչ որ sense ասած, ոնց ասեմ, միջազգային բառ օգտագործում լոբիստներ, հա ինչ որ տարբեր շահեր իրանց ներկայացրած ընտրատարածքների պաշտպանողներ, հա։ Իրականության մեջ դա ճիշտ բնորոշում է, որովհետեւ եթե հաշվի առնենք, որ խորհրդարանական կառավարման համակարգի ենք անցել, հենց մարզերի խնդիրները ճիշտ լոբինգ անել, ինչպես դուք նշեցիք, երկրի ամենաբարձր ատյանից արդեն կրկին խիստ կարևոր կլինի, մնում է որ կապը պահպանվի, չէ՞, ընտրողի եւ այն մարդու միջև, ում պատգամել են, այսպես ասած, շահերը ներկայացնելու այդ հարցը։ Դեսեք, հիմա ասենք լոբինգն է, ես իհարկե այդ ձեր ասած տեսալով գիտեմ, տեսել եմ այդ մասին շատ է խոսվում, բայց հիմա ես եղել եմ հանրապետական կուսակցության պատգամավոր, հիմա առաջադրվում եմ հանրապետական կուսակցությունով, այդ ընթացքում ինչքան կառավար աշխատել եմ, երրորդ կառավարությունն է, եթե չեմ սխալվում, հա, ասենք Տիգրան Սարգսյանի կառավարությունն էր, Հովիկ Աբրամյանի, հիմա է Կարեն Կարապետյանի, պլյուս մինուս բոլորը հանրապետական կուսակցության կառավարություններն են եղել, եւ եթե ես ինչ-որ հարց ունեմ X ministry-ի հետ կամ Y, չգիտեմ, այլ պաշտոնյայի հետ, այնպես բարդ երբեք չեմ համարել, որ այդ հարցը պետք է միկրոֆոնով տամ կամ ասենք ինչ որ անհարմար դրության մեջ դնեմ այդ մարդուն եւ այլ եւ այլ, հետո է ոնց որ բանը հարցը բերեմ ցայգին կամ ինչ որ մի հերոստատեսյան խնդրեմ, ասեմ ես եթեր դրեք, որ մարդիկ տենան ես այնպես հարց բարձրացրի, որովհետեւ դուք լավ պատկերացնում եք, որ այդ հարցերից բարձրացած ինչ որ բան տեղի շարժումա, չգիտեմ, ես դες մոդել չգիտեմ, ասենք կամ հաջող փորձ չգիտեմ, որ հարց բարձրացնես, դրա արդյունքում ինչ որ բան լինի։ Սովորաբար եթե նայեք հանրապետական պատգամավորները հարցն բնական է, լավ, հանրապետականը չէ, գցենք ես իմ Ամերիկայում եկա, ով եթե դեմոկրատներն են հիմա կոնգրեսում, հա, կամ հանրապետականներն են, էլի տենց, այսինքն դու կոչում եմ ի՞նչ հարցերը, մի քիչ լուսման այլ մեթոդներ կա, էլի, իսկ տենց մոտարապես, դրա համար ուզում ասեմ հիմա ժողովրդական լեզվով ասած կա ճառասողներ, կա զանգկախողներ, հիմա ես դից երբեք չեմ ասել որ ճառասող եմ, ոչ մի բանից չեմ քաշվում, ես դա պոպուլիզմ չի, այսինքն ես ընդհանրապես այդ ռոլիկից չեմ կոմպլեքսավորում, վայ վայ պետք է խոսայի կամ ես ինչ պետք է անեի, ասենք ամեն դեպքում ասում եմ հիմա նայած մարդը որ կուսակցությունն է ներկայացնում, նկատի ունեմ եթե օպոզիցիան քննադատում է հանրապետականի կամ ասենք կառավարության ինչ-որ անդամի, ես ինձ չեմ համարել ֆունկցիա, որ պիտի ես բարձանամ պաշտպանեմ, ասեմ, գիտեք ինչ, այդ մարդ այդ բանը լավ արեք կամ հակառակը, այնպես որ դա բացարձակ խնդիր չեմ տնում։ Լավ, ավելին ասեմ, էլի կներեք, ավելին ասեմ, այդ ռոլիկի մեջ է այդ գործող անձինք կամ չգործող անձինք, հա, այնպես ասած, չգիտեմ, քանի հոգի որ ելույթ ունեցա, եթե ուշադիր նայեք, մեծ մասը մեր բյուջեի ամենամեծ հարկատուններն են, աշխատատեղ ստեղծողներն են, իրանց կյանքով հաջող մարդիկ են, իրանց օկրուգներում ընտրատարածներում բավական հարգված, սիրված, այսինքն այտենց նես չի որ ինչ որ անհաջող մարդկանց շարքա, իհարկե մեջները քաղաքական հասարակության կողմից չսիրված կերպարներ, հա, բայց ասենք այտենց տենց է ստացվել այդ իրականությունը, որ ասենք կան համամասնական իրականությունը, որը ընդունում եք եւ ունեք ձեր մեկնաբանությունը այս։ Այսինքն բնական հիմա ես չի որ մենք սկսեցինք համամասնական պատգամավորները սովորաբար այդ աշկեն ընկնում ելույթներով, մեծամասնական պատգամավորները իրանց գործն են անում։ Լավ, առած գործերի մասին խոսելով, տեսեք, ասում եք զանգ կախող եք, վստահ եմ գտնվել են մարդիկ, ովքեր կատվի համապատասխան
գործառույթներն են իրականացրել, դուք զանգ կախել եք։ Հիմա այդ կախած զանգերից խոսենք, նախ ընտրական ծրագրում, նախորդ անգամ երբ առաջադրվում եք մեծամասնական ընտրակարգով, հետաքրքիր, ձեր չսիրած բառով ասեմ, հա, այս դեպքում հնչեղ պոպուլիստական հայտարարություններ կան, կամ որոշները, որ իրականացրել են, որտեղ ես գնում եք ընտրությունների, պետք է հասկանա, չէ՞, Արման Սահակյան պատգամավորը, ում ընտրել է ժողովուրդը, ինչ է արել նախընտրական ծրագրից, եթե ինչ-որ բան արել է հստակ։ Իմ նախընտրական ծրագրում, եթե այն ժամանակ նույնիսկ բանի աշխատությունն էի գրած, ինչ-որ զարգացման ծրագիր, երեք հիմնական ուղղություն էի գրել, ու երեք ու մի քիչ չա, երեք ու կես տարի ասենց ասեմ, մեկը տեխնոպարկներ, որ գիտենք, տեխնոպարկի զարգացման մեջ ես ինձ առանձնապես չէի տենում, բայց ես այն գլխից հավատում էի, որ ինչ-որ մի բան կստացվի, հա, այդ ժամանակ լավ հիշում եմ, որ շատ նեգատիվ կար, այսինքն այդպես տեխնոպարկը համարում էր լրիվ ուտոպիստական ծրագիր, բայց այսօր կարծում եմ, այնպես չի ընկալվում այլևս Գյումրիում։ Երկրորդ օդանավականի հարցներ, որ այն ժամանակ մարդիկ նույնիսկ օդանավականը այդպես ու հրաշք չէ, օդանավականը չէր գործում, եթե հիշում եք, ասենք 6 ամիս մեկ միջևերտ հռոմի պապներ, չէ՞, մեր մյատ բանը սլովակական ֆուտբոլի թիմի հետ էինք խաղում, 5 ամիս մարդ չէր, չէ՞, թիմի չավ, հետո հռոմի պապի չավ, մարդ օդանավականը շատ երկար այդ հարցը քննարկվեց Տիգրան Սարգսյանի հետ, հետո Հովիկ Աբրամյանն եկավ, երկրի նախագահի հետ, նախագահի ասելով ես նույնիսկ երկու տեղ գնացի տարբեր ավիաընկերությունների հետ խոսալու, խնդիրը հետևյալն էր, օդանավականը երբ որ վաճառվել էր Էռնեկյանին զվարթնոցը, Գյումրին տրվել էր որպես ռեզերվային և որևէ ծրագիր, այդ օդանավականը աշխատացնելու պարտավորություն չկար, և նույնիսկ այդ իմ հանդիպումների ժամանակ, երբ որ խոսում էի վիզերի հետ, որը Քութայիսի հետ էժան եվրոպական չվերներն անում, մեր օդանավականների գների տարբերությունը բավարար չէր, որպեսի իշնեին, ու դե բնականաբար հիմա սեփական դերն է, երևի առանձնապես շահագրգռված չէր։ Վերջում եղավ ինչ, վերջում եղավ, որ մենք պետությունը փառքած ու կամք դրսևորեց այդ ամեն ինչից հետո, և օդի հարկը Գյումրիի օդանավականին վերացավ, այսինքն 10,000 դրամ հարկ Երևանում ուղևորը մուծում է, այս տոմսի գնի մեջ, Գյումրիում չի մուծում, դրա համար Պաբեդան կարող անա թռնի, և հեսա ուրիշներն է գանք թռնին, այսինքն հետ օդանավականն աշխատում է, եթե, ու հիմա բավարար չի, իմ կարծիքով շաբաթ 3 չվերթը ոչ մի բան այլ է, հուսով եմ օրը 3 չվերթի կհասնի մի օր, բայց հետ օդանավականն աշխատում է, որովհետև տեղ կա տենց շատ ծամծված թեմայի ազատ տնտեսական գոտի, չասեմ ազատ տնտեսական գոտի, բայց կա հարկերից որոշակի ազատում, որը ստեղծեց այդ դաշտը, որպեսի այդ չվերթները լինեն, իսկ օդանավականը մենակ օդանավական չի, չէ՞, եթե այդ ուրիշները Հայաստան սկսեն գալ Գյումրիով, իսկ Եվրոպայից որ բացվի, հուսով եմ շուտով կբացվի, հիմա արդեն ստեղ մեր խնդիրն է, ոնց անենք, որ մի օր, երկու օր այդ տուրիստները մնան Գյումրիում, կամ գնալուց, վերադառնալուց, գոնե վերջ երկու օրը մնան։ Եթե Հայաստանի, Հայաստան ճանապարհորդության սկիզբը Գյումրին է, տուրիստի համար դառնում, որը վստահ եմ կդառնամ, անանդիմա Ռուսաստանի քաղաքացիների հիմնական մասը, հա, բանը վերացրինք, չէ, այդ որ կարող են իրանք թռնել ներքին անձնագրերով, իսկ Ռուսաստան, չէ, դե ներքին Ռուսաստան 10 միլիոնից ավել մարդ աշխատում է տարբեր ուժային կառույցներում, իսկ ուժային կառույցների աշխատողները երկիրը լքելու համար պետք է թույլատրություն ստանան, չգիտեմ ումից, ամենաբարձր պաշտոնյայի ներքին անձնագրերով մարդիկ հանգիստ կարան 3-4 օրով ճանապարհորդեն, որտեղ արտասահման գնալու խնդիր էլ չունեն, այսինքն այդպես համարվում է ներքին անձնագրով ճանապարհորդություն, դրա համար կարծում եմ ես տարի Ռուսաստանից տուրիստների թիվը շատ մեծ կլինի Հայաստան, հուսով եմ, ու Գյումրիի օդանավականը այն գներով, որ հիմա կարում է սպասարկի այսինքն այդ թռիչք ու այրեչք այն գները, որ կարողանում է տա, վստահ եմ Պաբեդան մենակ չի լինի, սա էլի կգան։ Քութայիսի օդանավականը 500,000 համարյա, չէ, շատ եմ ասում, համարյա 500,000 լավ ուղևոր է փոխադրում, օրը 1,500 մարդ։ Իրատեսական համարում եք դրա գոնե կեսը կամ լավ 1/5-ը։ Դե ես ահագին երկար շփվել եմ Պաբեդայի ստեի ներկայացուցիչների հետ, իրանք շատ գոհ են, մտածում են սարքեն ամեն օր, և մտածում են Կրասնադար Ռաստով չվերթների մասին, և այդ եվրոպական գոնե մի
Վանի հետ շատ ակտիվ բանակցություններ կա գիտեմ, դեմ այդ իմ դաշտը չի, ես չեմ բանակցողը, բայց բայց տեսեք, ստացվում է ձեր դաշտը չէ, բայց այնուամենայնիվ այս ինտերագրային հենքը, որ ունեցել եք նախկինում, շարունակականություն ու իրատեսականություն է բերում։ Ինչի՞ չեք խոսել այդ մասին։ Չեմ կարծում, որ միայն ես չգիտեի այսօր ինձ համար ինչ-որ բացահայտում եղավ։ Չէ, դե ես այն ոչ չէ, օթանավականի մասին այդ իմ հիմնական կետերից մեկն էր։ Եվ ծրագիրը նվել է այդ երևույթի մասին, վստահ եք, որ մեր հեռուստադիտողը գիտի, ես կասկածում եմ։ Հավատացեք, ես այն անտեղյակ լրագրողներից չեմ, էլի որ Աբշար հայացքով նայում պատգամավոր տեխնացուին, բայց լրրել եք դրա մասին։ Հարցին մեկ ասում եմ, Գյումրի օտանավկայանը աշխատում է նրա պատճառով, որովհետև ազգային ժողովը 10,000 դրամ հարկը Գյումրի օտանավկայանից հանվել է։ Իսկ Գյումրի օտանավկայան թեման այն ժամանակ պրոստը չկար։ Ուղղակի չկար, եթե հիշում եք, այդ սորակարգում այդպես թեմա չկար։ Իրատեսական չէր համարվում։ Դե ընդհանրապես ասում եմ, այսպիսի հավակնոտ ծրագրեր այսօր են ունեք։ Մրցակիցներից ասում էին, ես, ու մրցակիցներից կամ բամբասանքի խոսակցությունները ինչ է խոսում իր այդ օտանականից ինչ կապ ունի, դե եղավ էլ։ Փառքստ, հավակնոտ ծրագիր այդպես ես կարծում եմ տեխնոպարկի հարցը մինչև վերջ լուծված չէ, հա։ Լուծված չի, հա։ Այլ ընկերությունները պետք է ներմուծել, որպեսի տեղի այդ տեխնոքաղաք գաղափարը ինքը աշխատի։ Այսինքն օտար երկրյա որոշակի ընկերություններ, որոնք կարող են խոշոր ներդրում անել, դա նկատի ունեք։ Իհարկե դա պետք է, հիմա ես ինքս անում եմ ինչ-որ, այնպես վերջերս շատ մեծ ամերիկյան կամ եվրոպական ընկերություններից մեկը հրավիրեցին Գյումրի, տեսան, հուսով ինչ-որ բաներ կլինի, քնտրեցի վարչապետն է, նախագահն է, հորդորեն, որ այդ ներդրումները անպայման Գյումրիում լինի, բայց ինքն իրանով մենակ տեխնոպարկը հերիք չի ցավոք սկտի, պետքա էլի օրենսդրական ինչ-որ մի վիճակ, որ մեծ ընկերությունները Երևանից նախընտրեն Գյումրին։ Հիմա նստել սպասել, որ այդ ընկերությունների մեջ մարդ կլինի, որ Գյումրի հետ կապ ունենա եւ տենց ասենք անձնական ինչ-որ սենց այդ ինստիտուտները։ Գյումրին գրավիչ դարձնելու հանգամանքն է, թե կրկին հարկեր Թուրքիայից ազատվելը։ Հարկերի ամբողջ ընթերի հարկերի մեջ համանալ տեխնոլոգիական այդ ոլորտում աշխատավարձները գիտեք ակնհայտորեն բարձր են մյուս ոլորտներից եւ այդ եկամտահարկի հետ կապված ինչ որ լուծումներ ապետ, որպեսի մարդիկ շահ ունենան Գյումրիում անելու, էլի ասենք իհարկե կան բարեգործներ, ասենք իդեմս Սրմաքեշի, որը այդ մարդի մա այդպես շատ հայրենասեր մարդ է եւ Բարքոսու Շիրակի մարզին ամեն հարցը ավելի ուշադիր է, հա, բայց այդ բավական չի, պետք է տեխնոպարկը որպեսի ֆունդամենտալ լավ աշխատի, պետք է մեխանիզմներ դրան գործածել, պայման ինչ-որ արտոնյալ պայմաններ ստեղծել, որ շատ մեծ ընկերություններ նախընտրեն Գյումրիում ոչ թե Երևանում, թե չէ դե օբյեկտիվորեն Երևանը ավելի հեշտ ամեն ինչ, եւ տեխնոպարկը, եթե այս փոսակցությունը եզրափակենք, տեխնոպարկը կարծում եմ իր պոտենցիալից դեռ շատ-շատ հեռու է, եւ թե ինչ-որ բան պետքա, ինչ-որ բան չեն ու պատկերացնում եմ մոտավորապես ինչ լուծումապետ, որ տեխնոպարկը խիստ ավելի բուրընձարգան, թե չէ առավելություն առանձնապես չկա։ Ան ու միգուցե Գյումրիում ծրագրավորողի աշխատարձը ավելի քիչ է, քան Երևանում, գրասենյակի վարձն է էլի ավելի քիչ է, քան Երևանում, բայց այդ բավարար չի։ Բարի, եթե խոսենք ձեր առաջ քաշած գաղափարներից այսօր եւ օթանավակայանի հանգամանքը եւ տեխնոպարկի մասին խոսեցիք, զգացում եմ, որ ցանկություն ունեք, որ դուք գոնե մայրաքաղաքից որոշակի երևույթներ ուղղորդել Գյումրի, այլ չեմ ասում, որ օտարերկրյա կապիտալներ դնել Գյումրի։ Գաղտնիք չեմ բացահայտի, եթե ասեմ, ձեր ընտանիքի պատկանող բիզնեսներ ինչու չեն ուղղորդվում այսօր Գյումրի, արդյոք պլաներում կա սեփական օրինակով ինչ-որ մի բան անեք։ Ինչ-որ մասով ուղղորդվում է, ինչ-որ մասով չէ, այտենց հիմա։ Դե հիմա գցենք ինչ-որ ընկերություններ ունենք, որոնք տարբեր տեղեր ու աշխատատեղեր ունեն, այդ թվում Գյումրիում, բայց ասենք հիմա այնց եթե նկատում եք արտադրություն, հիմա ցավոք սրտի մեր ընտանեկան բիզնեսներից մի հատ նա ինչ-որ արտադրությամբ զբաղվում են, այտենց շատ մեծ մասշտաբային չի, բայց ճիշտ հասկացիք, էլի ցավոք սրտի սենց առանձին լուծումները լուծում չեն, պետք է լուծումները գտնել ավելի ֆունդամենտալ, որպեսզի դրանից հետո ինքն իրան ավտոմատ հենք լինի, ավտոմատ բնական զարգանա, էլի հիմա ասենք Պաբեդայի տերն է, որ հայ լիներ, ընդունենք կամ դիրեկտորը կամ տնորենը, հա, այդ կարող չտրներ Գյումրի, էլի, եթե նույնիսկ գյումրեցի լիներ, որովհետև պետք է պայման, ակնհայտ առավել պայման, որ այդ պայմանի վրա աշխատի։ Հիմա Փառքաստու ճիշտ է, թեման է շատ բան անում, բայց հիմա ես անձամբ գոնե պատգամավոր եղած ժամանակ աշխատել եմ երկու վարչապետների հետ, կարամ օբյեկտիվորեն ասեմ, որ նոր վարչապետը, ասենք Գյումրիի վրա լավ իմաստով ցիկլավորված է, եւ իր առաջնես պատվի հարցը համերաս արկե այդ
կենտրոնի տուրիստական հարցը, հիմա բոլոր նախապայմաններն եկան։ Եվ այն օրն է Գյումրիում ծանոթներից մեկի հետ խոսալուց լավ միտք ասեց, որ պետք է նենցանել, որ Երևանից գնաց քարակ գա Գյումրի գոնե շաբաթ-կիրակի օրերը եւ առանց բանի կանգառների գոնե ժամ ու կես ամենաշատ 2 ժամ առավոտ գա իր գուն գնա, այսինքն դա թվում է փոքր երևույթներ են, բայց դա կարող է լինել կատալիզատոր, չէ՞, որոշակի գործողությունների։ Եթե ասենք գնաց գա առավոտ Երևանից եւ իր գուն հետ գնա շաբաթ-կիրակի կարող է մի հատ ուրբաթ փաստատ վստահ եմ, որ ինչ որ ներքին туриզմը կնի Գյումրիում, բացի այդ օտարերկրյա туриզմ, ներքին туриզմի հետ խնդրեմ կա, չէ՞։ Բայց հավատացեք, ես կարծում եմ, որ ֆոնը գոնե հիմա, մանավանդես վարչապետի կոնկրետ Գյումրիի նկատմամբ, ոնց որ այդպես ինքնա, չէ՞, այդ խնդիրը ստեղծել, ոչ ոք, ասենք, չէր ստիպում, ասենց ասած, հա, կամ հիմա ակնհայտորեն կարծում եմ, որ գոնե այս կենտրոնի մասը այդ տուրիստական շատ շուտով կփոխվի, էլի, շատ շուտով, վստահ եմ։ Տուրիզմի թեման մի քիչ շարունակենք, մամուլում շատ հրապարակումներ կան, որ Արման Սահակյանի ընտանիքին պատկանող բիզնեսների աշխատակիցները որոշակիորեն բնակության վայրը հաստատում են Գյումրիում, այդ ներքին туриզմն է զարգացնում որոշակի միգրացիոն հոսքերով, որ ապրիլի 2-ին շատ туриստներ ունենանք այստեղ։ Չկա դեպքան այդ բանը։ Բայց կարդացել եք, չէ՞, եթե չներ չի հարցնի։ Գիտեմ, դեռ բռնում է կամ ասենք գրողը մի քիչ օրենքները լավ չգիտի, այդ գրանցման վայր փոխելու մասին չի խոսքի Հայաստանի օրենքով։ Եթե ես լինեի, ասենք, Մաքսատան աշխատող եւ Երևանցի լինեի, այդ օրը Բավարարիում աշխատեի, ընտրության իրավունք ունեի, դիմեի ու Բավարարիում ընտրեի, խոսքը դրա մասին է, ոչ ոք անձնագրում գրանցում չի փոխում, առավել եւս օրենք չի խախտում։ Խոսքը մենակ դրա մասին է, հիմա այս ընտրական օրենսգրքում այդ հնարավորությունը մարդուն ընձեռված է, հիմա դուք ասենք ջերմուկում հանգստանում եք այդ օրը, պատճառը կապ չունի, դիմում եք մեխանիզմն է կան վերահսկելու։ Անձնագրային վարչությունն ասում է, ես Ջերմուկում եմ լինելու եւ թույլ տվեք այնտեղ ընտրել։ Ես Գյումրիում եմ լինելու, կրկին չընտրեքին փոխարեն։ Ոչ ոք ձեր փոխարեն չի պատրաստվում ուսում ընտրել, բայց խոսքը դրա մասն է, թե ոչ մի անօրինական բան չկա, բայց այդ ոչ մի կեղծ կամ այս բամբասանքի մակարդակի խոսակցությունը։ Ընտրությունները միշտ տարբերվել են երկու կարևոր հանգամանքով՝ ունենալ քվեներ ու այդ քվեները ապահովել։ Երկու մեխանիզմ կա, չէ՞, մեկը ընտրակաշարքն է, որին հուսամ կան նրադառնանք, եւ երկրորդը մեխանիզմներ կամ լծակներ, որոնք ընտրական հանձնաժողովներում են օգտագործվում։ Եվ սա է պատճառը, որ բոլոր տեխնատուները մեծամասնական ընտրակարգի ժամանակ փորձում են իրենց մարտիկ ունենալ հանձնաժողովներում։ Հիմա այնպես է ստացվել, որ կուսակցության բոլորի շահերը պետք է պահեն ու պահպանեն։ Եթե խնդիր կար նախկինում որևէ կուսակցությանը օգտին չգնարկվեն, հիմա շատ է խոսվում, որ ձայնը տալով հանրապետական օրինակ կուսակցությանը խնդիր չլինի, որ Տիցուկ Արման Սահակյանի ձայները դնեն Պողոս Պողոսյանի ձայնի վրա կամ ճիշտ հակառակը։ Լծակներ ունեք հանձնաժողովներում, վստահելի մարդիկ ունեք, ովքեր կարողանան ձեր ձայները պահել տեղում։ Դե էլի այտենց հիմա դա մի քիչ շատ օրենքի մասին խոսակցությունն է, բայց կուսակցությունները ունեն հանձնաժողովներում սամանապակ տեղեր, ասենք, հանրապետական 13 տեխնացվե եւ 13 տեղ չկա հանձնաժողովում, բայց հիմա մենք կուսակցություններ չունենք, չէ՞, որոնք խմբակցություններ չունենան հանձնաժողովում։ Կուսակցության ներսում լուծումներ են գտել, որպեսզի այտենց բալանսավորենք եւ ինձ թվում է բոլոր տեխնացուներն ենթադրաբար բավարարված են հեղած վիճակով եւ կարծում եմ նման ռիսկեր չկա։ Երկրորդ հանգամանքը, ինչպես նշեցի, ընտրակաշարքն է։ Ընտրակաշարք բաժանվել է, բաժանվում է ու բաժանվելու է։ Համաձայն եք։ Չէ, դուք եք ասում, դուք կիմանաք երևելը, չգիտեմ։ Չէ, իսկ պատմության մեջ դա փորձված երևույթը ընտրությունները ընտրակաշարք բաժանելով կամ վերցնելով են խոսում։ Եթե նախկինում խոսում էր, որ կարող է բաժանեն, այսօր ընտրողը բացայն ասում է, ով ինչքան է տալու, ով ավելի շատ կտա։ Չեմ բաժանվելու բան։ Տեսեք, հիմա ես չգիտեմ այդ բառը ով ահնար է, ընտրակաշարքի, կաշարքի, վստուկի մի քիչ ուրիշ երևույթ է, եթե ասենք ճանապարհային ոստիկանն է փողվերցնում կամ գայթակղություն։ Այս սաղի մոտ գումար քվեի դիմաց։ Ինչպես կկամենաք, երևույթը նույնն է։ Պատասխանեմ, այն հիմա բոլորի մոտ շատ մեծ գայթակղություն ունի, թե ժուրնալիստների, թե օպոզիցիոն ուժերի բան։ Ժողովրդի վրա ինչ որ մեղքեր բարձել իրանց անհաջողությունների, մասնավորապես իրանց ֆատ ռեյտինգի կամ ասենք որ ժողովուրդը չի հավատում, այդ տենց process ցավոք սրտի կա։ Եվ դա փող տալու են, թե չէ։ Է հիմա որ ասենք Սարկոզին այդ գնում անդրությունների, ասում է ընտրվեմ թոշակները բարձրացնելու մարդկանց, այդ ընտրակաշարքա թե չէ։ Չէ, դա պետական բյուջեից։
բայց ինչ-ինչով ընտրակաշարք չի ու Տրամփը որ ասում է, դե ասում են տրվում նոր չէ։ Ինչ որ հետագայում ինքը պետական բյուջե, հիմա Տրամփը որ ասում է, թող բանը գալու եմ ընտրության եւ ինչ ասում, հարկերը քչացնեմ ընտրակաշարքը։ Եթե Տրամփը լիներ, իմ հյուրը կասեք, թե եթե հարկերը քչացնեն, ընդ տնտեսական ինչ հենքերի վրա պետք է լինի։ Ես միշտ ասում եմ տնտեսական հիմք բերեք, եթե քաշարքը տվեցիր, ընտրեցիր, չտվեցիր, չընտրեցիր, քաշարք չի լինել ժողովուրդ զուգուշ։ Հիմա վարձը ինչա։ Քաշարքը ինչ դերակատարություն է ունենալու այս ընտրությունները, որովհետև ի վերջո խոսում են բոլոր քաղաքական ուժերը, եկեք բաց տեքստով խոսենք։ Մուկուչյանին հորդորում են լծակներ օգտագործել, բայց բոլոր քաղաքական ուժերի ռեյտինգային թեկնածուներից գոնե տեղեկություններ կան, որ բաժանելու է կամ կբաժանի, կամ որ չբաժանի, չեն ընտրի, բոլոր քաղաքական ուժերից գրեթե ունենք, որոնցից է որ չունենք, բացառապես գումար չունեն։ Երևի թե սովետական միության փլուզումից հետո մնացած բոլոր դեպքերում է ինչ որ տեսակներ կան կաշարքների դերակատարություն ունենալու ես ընտրություններում, որովհետև Գյումրիում եղել է, գիտեք, միշտ է որ կաշարքը այստեղ ինչ որ անցել է, գոնե Գյումրիի պահ հույսերը կտրեն էլի։ Գիտեմ, գիտեմ, չէ, կարծում եմ տենց ինչ որ հանց, լավ sense ձևակերպեմ ձեր հարցի պատասխանը, հանցակազմով երևույթներ, որոնք կազդեն ընտրությունների վրա, կարծում եմ չի լինի։ Դե այդ դեպքում էլ բնականա կդնեք կաշարք, ինչ կդնեք, չգիտեմ, ես այդ բառը չեմ ընդունում։ Չեք ընդունում, լավ։ Ընտրությունները կայանալու են ապրիլի 2-ին եւ բոլոր քաղաքական ուժերը վերջի վերջո ասում են ապրիլի 3-ին արտանոլենք մեկ այլ երկրում։ Այդ երկիրը հուսանք որ կլինի առաջընթաց ունեցող, հա, ինչպես նշում է ձեր քաղաքական ուժը, անվտանգություն ապահովող։ Ապրիլի 3-ինը 4-ին արտանոլենք ենք նույն երկրում, ես երկրում։ Որը ձայների հաշվարկը վերջնական չի լինի, հա։ Ոչ մի տեղ չի գնալու, չէ, բայց իհարկե կարծում եմ, որ ու բոլորս ես իմ մտքերում, երեւի դուք եք ձեր մտքերում, բոլորս օպտիմիստ ենք, հուսով ենք հիմա։ Դե բոլորս ուզում ենք ապրել լավ երկրում։ Բոլորս ուզում ենք ապրենք լավ երկրում, բոլորս ուզում ենք ապրենք մեր երկրում, իհարկե ամեն արտագաղթող, եթե Հայաստանը մարդակորցնում վարիսմունի մաստով եւ ավելի թույլ պետությունը դառնում, եւ հուսով ենք, որ այս նոր համակարգով, հա, պարլամենտական երկրով շատ արագ որոշակի զարգացում կլինի եւ ժողովրդը վերջապես ինչ որ առաջխացում կտեսնի։ Շնորհակալություն մեր զրույցի համար, վստահ եմ, որ հեռուստադիտողը իր շատ հարցերի պատասխանը ստացավ։ Սա իրականում հաղորդաշարն էր, մենք զրուցում էինք ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Արման Սահակյանի հետ։ Զարգացած ու լավ երկրում ապրելու ենք հաստատ։